Գեղարեգ կրթամշակութային հասարակական կազմակերպության կողմից իրականացվող «Եսելեմ զինվոր» ծրագրի շրջանակներում մի խումբ պատանիներ եւ երիտասարդներ այցելեցին Տավուշի մարզի Սահմանամերձ Զորամաս։ Զորամասում նրանք հանդիպեցին զինվորականների, այդ թվում ժամկետային զինծառայողների հետ, շրջեցին Զորամասում, ծանոթացան բանակային առօրյային, նորակոչիկների հետ ճաշեցին եւ մասնակցեցին շարային պատրաստության դասերի, ինքնաձիգը ինքնուրույն քանդեցին ու հավաքեցին։ Մի խոսքով, պատանիներն ու երիտասարդները մեկ օր ապրեցին որպես զինվոր։ Այսօր մենք գտնվեցինք Զորամասում եւ ճաշեցինք զինվորների հետ։ Սովորեցինք շարային քայլել, ավտոմատ քանդել, ավակել։ Ես շատ տպավորված եմ այս այսից։ Եվ կուզենայի նորից գտնվել այս Զորամասում։ Ինչ շատ դուր եկավ ամեն ինչ։ 1 2 3 Զորամասում անցկացրած մեկ օրը ապագա զինվորների համար դարձավ ռազմահայրենասիրական դաս, որով նրանք հասկացան, թե մեր տղաները ինչ պայմաններում եւ ինչ եղանակներով են իրականացնում հայրենի երկրի պաշտպանությունը։ Նրանք տեսան, հասկացան, եւ որ ամենակարևորն է, զինվոր դառնալու պատրաստակամությամբ հանդես եկան։ Որ մեծանամ, կգամ այստեղ եւ կծառայեմ իմ հայրենիքի համար։ Հիշեցնենք, որ «Եսելեմ զինվոր» ծրագիրն իրականացվում է Հայաստանի Հանրապետության Նախագահի գործընկեր կազմակերպության, Հայաստանի երիտասարդական հիմնադրամի հայտարարած դրամաշնորհային մրցույթի շրջանակներում։ Ավարտման ու կյան Վարդգես Խաչատրյան, Գեղամա օր։